Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Վաղաշյան ձեր անկեղծ ելույթի համար։ Ես ունեմ 3 հարց եւ 3-ին էլ ակնկալում եմ նույնչափ անկեղծ պատասխանել, ինչպես այն որ ձեր հիմնական խոսքներ։ Առաջի հարցը շատ կարճ, ինչ եք կարծում, կարող է արդյոք անարդար դատավորը, անարդար կամ կաշառակեր դատավորը արդարադատություն իրականացնել։ Սա մեկ։ Երկրորդը, վերջին օրերին հատկապես մամուլում հրապարակվեցին տարբեր դատավորների ունեցվածքի, դրամական միջոցների գույքի հայտարարները, եւ մենք տեսանք, որ կան դատավորներ, ովքեր տիրապետում են տասնյակ միլիոնավոր դրամների, տասնյակ հազարավոր դոլարների, չգիտեմ, անշարժ շարժական գույքի եւ այլն, եւ շատ դեպքերում դա հարուցում է ողջամիտ կասկած այդ ամենի ձեռքբերման մասով, որովհետեւ եթե մարդը երկար տարիներ զբաղվել է միայն այն աշխատանքով, որը որ զբաղվում է, նույնիսկ եթե ամեն ամիս մի լումա մի կողմ չդներ եւ կուտակեր, նույնիսկ այդ դեպքում դժվար է պատկերացնել, որ այդպիսի կարողություն կուտակեր։ Ինչպես եք վերաբերվում այս ամենի եւ տվյալ դատավորներին ու դատական համակարգի այս վիճակին, եւ երրորդ հարցը ես երևի կտամ արձագանքի ժամանակ, որովհետեւ գուցե չհասցնեմ այս դեպքում։ Շնորհակալություն։ Նո, անարդար դատավորը կարող է աշխատել արդար, այս գիտեք ինչ, ինքը ունի մարդու գործունեություն, ունի հոգեբանական, իրավական, սոցիալ քաղաքական, տարբեր կոմեր ու աշխատներ, այսպես ասենք, կախված այդ անձի արդեն ձևավորված ինչ դիրքորոշումներից, եթե անձը արդեն այսպես ասած լրիվ, ինչ տերմին ասեմ, որ մարդիկ չվիրավորվեն, լրիվ արդեն այն վերջին աստիճանի հասած պրոֆ մասնագետ է կամ գործող, ստեղ ես մտածում եմ, որ ինքը երևի թե չի կարող, ասենք, որտեղ տեսեք, օրինակ ասենք, որպես կանոն մարդու նկատմամբ պատասխանության կիրառումը ըստ Մխիթար Գոշի ասում էր 3 տեսակի մարդիկ կան, միջին, այսպես կորած, որի նկատմամբ պատասխանության կիրառումը թեկուզ մահապատիժը որևէ դեր չի խաղում, եւ մարդիկ, որոնց համար օրենք պետք չի, ոտեմ նրանք ինձ ընեն ապրում են հարցո պատվինաներով, այդ կախված է այդ մարդու, այդ խառվածքի և տանին ընթացքում իր սոցիալիզացիայի արդյունքից, համոզված եք, որ կան մարդիկ, որոնք կփոխվեն, այսպես ասած, կվերադաստիարակվեն, և կան մարդիկ, որոնք արդեն կայուն, այսպես ասած, բացասական դիրքորոշումներ ունեն և չեն կարող վերափոխվել, սա հոգեբանական հատկություն է, ստերոտիպները շատ դժվար են, ասենք, կյանքում փոխվում։ Կարծում եմ ձեր հարցին բավարարեցի, առաջին հարցին։ Երկրորդ, ունեցվածքի հրապարակումները, ես ուրեմն այս կապակցությամբ ասեմ ձեզ, ես գիտեմ, որ ներկա սահմանադրությունը եւ մեր օրենքները այդ գործիքակազմը ունեն մարդկանց ունեցվածքի, այդվում նաեւ հատկապես հանրային իշխանության ծառայողների, այդվում նաեւ դատական ծառայության գտնող անձանց ունեցվածքային դրության ստուգումը կատարելու տեսանկյունից, մեզ որևէ արգելք չկա, սահմանադրությունը երաշխում է անփոփոխությունը, անկախությունը եւ այլն, բայց սահմանությունը չի ասում վատ բաներ արեք եւ արդյունքում ասենք ապօրինի հարստացեք, այս մեկ։ Երկրորդը, ըստեղ սակայն պետք չի զգուշի, տեսեք, օրինակ ինչ եմ ասում, ես մամուլում հրապարակումները արվում են, ասենք, եւ ես ընթացքում ասենք մեկի հետ հանդիպեցի, որը ահա որ վրդովված էր, ինքը ուրեմն 80 տարեկան մարդ էր, ինքը այսպես մտածում, որ շուտով մահանալու է, եւ մահվանից առաջ ունի երեխի, երեխա, որոշել է իր ամբողջ ունեցվածքը, ինչի եմ խոսակցում, ինչպես ուտեմ, ինքը համասարանական աշխատող էր, այդ ամբողջ ունեցվածքը բաժանել իր 3 երեխաների միջև եւ մեկն էլ դատավորա, ու դե այդ տղան դատավորը, նրանք աղջիկ են, մեծ մասը, այսինքն մոտապես 200,000 դոլարի տունը նվիրել է տղուն, այն մնացած աղջիկներին, հիմա մամուլում հրապարակված թվերը ժողովրդի մոտ այսպես վրդումունք առաջացնում, բայց տեսեք կոնկրետությունը, ես ձեզ ներկայացրեցի, ես Երևան քաղաքի, այսպես ասած, փոքր կենտրոնում գտնվող չեմ մասնավոր բնակարանի արժեքն է դա, ասենք, սակայն արտակուց, երբ որ մամուլը կարդում ես, ինչպիսի տպավորություն է ստացվում, ըստեղ պետք է զգուշ լինել, ես ասում եմ, որ ներկայիս օրենսդրությունը այդ գործիքակազմի օգտագործումը մեզ չի արգելում, եւ իշխանությունը իրավունք ունի, կարող է դա անել, տանի ընթացքում դա չի արվել, հիմա կարող ենք անել։ Արձագանք, պարոն Կոնջուրյան։
Ձեր խոսքի այս հատվածի հետ կապված մի անգամից կարճ լրացուցիչ հարց, այդ դեպքում ինչպես եք վերաբերվում վեթինգի ինստիտուտին եւ արդյոք կարծում եք, որ դա հենց այդ գործիքակազմերից մեկն է, եւ իմ երրորդ հարցը նախապես, որ ծրագրել էի, տեսեք, երբ որ իշխանության ճյուղերից գործադիր իշխանությունը այսպես իր լիազորությունները անցնում է եւ ժողովուրդը փոխում է, դժգոհ է գործադիր իշխանությունից, նա դուրս է գալիս փողոց, դժգոհում է եւ գործադիր իշխանությունը օրինակ հրաժարական է տալիս եւ մենք թեկուզ հենց նույն ժողովրդավարության տրամաբանության մեջ դրան վերաբերում ենք նորմալ, հա, գործադիր իշխանությունը չի կատարում իր լիազորությունները եւ մարդիկ բողոքում են, հրաժարական է տալիս, երբ որ օրենսդիր իշխանությունն է նույն կերպ չարաշահում իր լիազորությունները, նորից մարդիկ դուրս են գալիս փողոց, բողոքում են եւ օրենսդիր իշխանությունը կարող է հրաժարական տալ եւ մենք հիմնականում էլի դրան վերաբերում ենք նորմալ։ Իշխանության երրորդ մյուս ճյուղը, հա, դատական իշխանությունը, երբ որ իր գործառույթները նորմալ չի կատարում, քաղաքացիները ինչ է կարծում, արդյոք իրավունք ունեն եւ կարող են, եւ արդյոք տրամաբանական է, որ նրանք դուրս կան փողոց, դժգոհ են եւ պահանջեն դատավորների հրաժարականը, թե ոչ։ Սա ես ձեզ հարցնում եմ որպես իրավաբանի, որովհետեւ վերջին շրջանում նաեւ մի շարք փաստաբանների իրավաբանների կողմից հնչվում են տեսակետներ, որ այս ժողովուրդը չի կարող որևէ կերպ պահանջել դատավորների հրաժարականը։ Ես իմ ելույթի ընթացքում հիմնականն փորձեցի ասել, որ քաղաքական գործից չեմ նկատի ունեցեք հետևյալը։ Ես իրավագետ եմ, իրավագետը գործ ունի օրենքի հետ եւ նույն սկզբնական փուլում օրենքի նախագծի հետ։ Վեթինգ արտահայտությունը, որ մտեց մեր շրջանառության մեջ, ես ցանոթ եմ դրան ասացի առաջին հանրապետությունում, արել եմ վեթինգ քաղաքական տեսանկյունից, գուկային տեսանկյունից, ուրեմն եւ վերջում նրան հասան, որ Հայաստանում իրավաբան չէր մնացել 1922 թվականի Հայերքում ընդունել դեկրետ, Հայաստանում իրավաբաններին հայտնաբերելու, բնակավայրում, այսպես կոչվում է դեկրետի, եւ նրանց ցուցակագրելու։ Իսկ առաջին հանրապետության օրոք իշխանությունը կարողացա բավականին մեծ զանգած հավաքել եւ արևմտահայերից, եւ ասենք արևելահայեր Հայաստանի կամ Ռուսաստանի տարբեր գաղթող ջաղներից, այսինքն դրանց անոթ եմ, եւ հիմա ես, դուք ասում եք ես համաձայն եմ, ես համաձայն եմ վեթինգի այն տարբերակին, որը բխում է մեր սահմանադրությունից եւ միջազգային մեր պարտավորություններից, հասկանալի է, ես մեկ, ես կարծում եմ ձեր հարցին երբ որ կլինի կոնկրետ նախագիծը, ասենք, ես խնդրեմ հակառակորդական ընթացքում փորձեմ երկրորդ գործակալություն, ձեր ժամանակը սպառվել է, ներեցեք